1988 թվական, դեկտեմբերի 7, առավոտյան ժամը 11:40. Մարդիկ Հայաստանի Հանրապետության երկրորդ մայրաքաղաք համարվող Լենինականում չէին էլ պատկերացնում, որ մի քանի րոպե հետո ամեն ինչ գլխի վար է շուռ գալու։ Այդ օրը նրանք անհոգ ու խաղաղ զբաղված էին իրենց գործերով, երբ 11:40 րոպեին միակնթարթում Լենինական քաղաքը հավասարվեց հողին։ Դեկտեմբերի 7-ին Հայաստանի Հանրապետության հյուսիսային շրջանում երկրաշարժի ալիքների հետևանքով տեղի ունեցավ ավերիչ երկրաշարժ, որը իր հետ բերելով զանգվածային վնասվածքներ, փլուզումների ենթարկեց հազարավոր շինություններ, ինչպես նաև տասնյակ հազարավոր մարդկանց նահատակման պատճառ դարձավ։ Ապանիչ և հույս ավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահի ապապան և օրդնյա, ազգը Սայոց, եկեղեցի Հայաստանյա, և ավատալոր ժողովուրդս, ընդովանյա Սուրբ և պատվական Խաչիկոյի խաղաղության, Թերքի ազատիա հերևանի և աներևույթ ճշնամիած, արժանավոր Եհովայության փառավորելս քեզ ընդոր և Սուրբ Օգուն, այժմ և միշտ և ավիտյան Սավիտենից ամեն, օրդնյա Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն։ Եվ ժողովուրդը ճիշտ է, բավականին արդեն ժամանակ է անցել, բայց հիշում է և իր խոնարհումն է բերում և իր աղոթքը սպիտակի երկրաշարժի զոհերի հիշատակին։ Եվ մենք էլ պիտի հիշենք, աղոթենք, որովհետև մեզ համար այդ ժամանակ շատ դժվար ժամանակ էր ու հաղթահարեցինք դա միասնականությամբ, հաղթահարեցինք հոգատարությամբ և աշխարհասփյուռ մեր հայերը կենտրոնացան Շիրակ աշխարհ և այնտեղ ամեն ինչ անում էին, որ օգնեին այդ դժվարին դրությունից մեր ժողովրդին վերհանեին։ Եվ այսօր դե արդեն քաղաքը նորոգված է, բավականին լավ կարգավիճակ ունի քաղաքը, ճիշտ է, կան դեռ վնասները դեռ կրում ենք, բայց արդեն իսկ կարծես թե կարողանում են վերականգնել քաղաքը, նորոգվել, նորովի, ճիշտ է, սա իր հետ կթողել։ Իսկ մեր պարտքն է, մեր բոլոր հայերիս պարտքն է, որտեղ քանի րոպեի ընթացքում տեսանք մոտ 25,000 մարդ մահացան և դա մեզ համար հայ լինելով, մեզ համար մեկ հոգին է, դա մեծ կորուստ է, այն էլ 25,000 հոգի մահացան։ Երկրաշարժը, որը ավերակ դարձրեց և Լենինականը և Սպիտակը, եւս մի ողբերգություն էր հայ ազգի համար, քանի որ մեկ օրում 25,000 մարդու կորուստ ունեցավ։ Ավերիչ երկրաշարժից անցել է 31 տարի, սակայն վերքը չի սպիացել։ Այդ օրը ամեն մարդ նորից ու նորից վերապրում է այդ ցավը։ Ամեն տարի դեկտեմբերի 7-ին բոլոր հայ առաքելական եկեղեցիներում մատուցվում է հոգեհանգստի արարողություն, այդ թվում նաև Նինոց Մինդայի Սուրբ Սարգիս եկեղեցում, որտեղ հավաքվում են շրջանի վերադասը, մտավորականություն և հասարակ քաղաքացիները, ովքեր մի գուցե այդ օր Լենինականի ավերակների տակ թողել են իրենց հարազատներին։